Վերջերս կառավարության նախաձեռնությամբ փոփոխություններ կատարվեցին դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքում, որի բուն նպատակն էր կանխել մեր քաղաքացիների կողմից անօթևանության մեջ հայտնվելու սպառնալիքը։ Խնդրիությունն այն է, որ նախատեսված է, որ քաղաքացու միակ բնակարանի վրա որոշակի պայմաններում բռնականձում չի կարող տարածվել, և օրենքը նախատեսել էր, որ կառավարությունը պետք է սահմանի այն ստանդարտները, որով որոշում է այդ մինիմալ պահանջները բնակարանի հետ կապված։ Ուսումնասիրելով թե նորմատիվային դաշտը, թե ինչ քանի քառակուսի մետրի անհրաժեշտ, որպեսզի համարվի այն բնակարան, ինչպես նաև հանրապետությունում գործող անշարժ գույքի գները, առաջարկում է սահմանել այդ գումարը 4.900.000 դրամ։ Ուզում եմ հիշեցնել, որ խոսքը վերաբերում է սահմանափակումներին զուտ բռնագանձման վարույթով, և դա չի տարածվում այն դեպքի վրա, երբ գույքը գրավադրված է։ Հարցեր